Արփինե Ալպանյան։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, հարցս ձեզ եմ ուղղում։ Սամվել Կարապետյանի ուղերձում այսպիսի մի միտք կար. մենք ձևավորում ենք սկզբունքորեն նոր քաղաքական ուժ և նոր առաջնորդություն։ Ես խնդրում եմ, որպեսզի մանրամասներ հայտնեք, թե այդ քաղաքական ուժի նախ անվանումը, արդյոք այդ քաղաքական ուժը ստեղծվում է ընտրություններին մասնակցելու նպատակով, ինչ առաքելությամբ, և նաև առաջնորդության հետ կապված, առաջնորդը Սամվել Կարապետյանն է, ով է լինելու վարչապետի թեկնածուն, խնդրեմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Առաջնորդի հետ կապված ես կրկնում եմ մեր այն կարծիքը և այն հայտարարությունը, որ առաջնորդը կլինի ընդունելի և ընկալելի մեր հանրության համար, իսկ անունը մենք կհրապարակենք քաղաքական ուժի ստեղծման հայտարարության օրը։ Մյուս հարցերը, անունը, քաղաքական ուժի անունը և նաև քաղաքական թիմի վարչապետի թեկնածուի անունը մենք կհրապարակենք տարվա սկզբին քաղաքական ուժի ստեղծման համագումարի ժամանակ։ Բայց ակնհայտ է, որ ընտրությունների մասնակցություն ունենալու։ Միանշանակ։